Այսօրվա պատկամս, որ վերնակիրն է Աստուծո առաջնորդությունը, պիտի կործածենք հատվածը Ծննդոց 24-ին, որ մեզի ուղղություն պիտի դա, թե ինչպես Աստված կառաջնորդե մարդ արարածին, և այս պատմությունը գծություն է, թե ինչպես Աստված առաջնորդեց Աբրահամի ծառային, որ երթա և Աբրահամի զավգին Իսահակի գին մկտնե։ Սեզի կվստահեցնեմ, որ Աստված միշտ կառաջնորդ է, և ինքը գուզե մեզի ուղել, ուր որ ինք գուզե, որ մենք երթանք։ Բայց կարևոր մի քանի գեդեր կան, որ մենք պետք է բահենք, որպեսզի Աստված կարենա մեզի ուղել և առաջնորդել իր կամքի մեջ։ Առաջին քայլը, որ մենք պետք է առնենք, որ Աստված առաջնորդել, այս է, որ հետևինք այն բանին, որ արդեն գիտենք, այն բանը, որ Աստված մեզի արդեն հայտնած է։ Աբրահամի բարակային երկու կարևոր բաներ կար, որ Աբրահամ գիտեր, որ Աստված իրեն հայտնած էր, և անոնց վրա հաստատ կեցավ, և անոնց մեջ չշեղեցավ, compromise չրավ, փող զիջում չրավ անոնց վրա, որովհետև հստակ էր ադիգա, և անգե չեր գնար մեկ սանտիմ անդին անցնիլ։ Առաջին բանը, որ Աբրահամ շատ լավ գիտեր այս էր, թե Աստված իրեն հայտնած էր, որ Քանանու երկրեն իր զավակին համար գին չառնե։ Աստված մեզի շատ բաներ կհայտնե, և մենք կմոռնանք շատ անգամ Աստուծո ասածները, բայց եթե անոնց վրա հաստատ մնանք, կիծածլանք, որ հաջորդ քայլն ալ Աստված պատրաստ է մեզի հայտնելու։ Այս պարակային Աբրահամ, եթե նոր գդագարանի ժամանակ ապրածլար, երկրորդ Կորինթացի 6:14-ի համարը թերևս մտքի մեջ պիտի ունենա, ասելով, անհավատներուն հետ անհարիր լծագից մի լակ, քանի որ ինչ ընկերակցություն ունի արդարությունը անօրենության հետ, ինչ հաղորդություն ունի լույսը խավարին հետ։ Չենք գնար անհավատներուն հետ լծագից ըլալ։ Երկրորդ բանը, որ Աբրահամ շատ լավ գիտեր, այս է, որ Աստված իրեն ասած էր, որ անգամ նա ետ չթարնաս, ուրդեղ որ եկար, այսօր առանց ետ նայելու, ցեզիս եմ այս երկերը շաբաթ առաջ պատրաստել էի, բայց պատկամս ալ ինք իրեն եկավ նույն տեղը, առանց ետ նայելու, առանց թարնալու, առանց ետ թարնալու, Աբրահամ 7-րդ համարի մեջ իր ծառային գիշեցնե, թե Աստված խոստացած էր, որ իր սերունդը Քանանու երկրի մեջ պիտի մնար, և Քանանու երկիրը իրենց պիտի դար։ Այս էր Աստուծո կամքը, և հստակ էր ասիգա, չեր գնար փոխվել։ Ծառան գարցնե, ինչ պիտի լա, եթե այն գինը, որ գտնեմ, եթե գտնեմ, չուզե այստեղը քալ։ Արդյոք Իսահակին հոնդանիմ, գնգան։ Եվ Աբրահամի պատասխանը շատ հստակ էր, ոչ և ոչ, որովհետև Աստված այսպես ասավ, ես այսքե անդին պիտի չանցնիմ։ Աստված Աբրահամի հայտնած էր, որ խոստացյալ երկրի մեջ իրեն սերունդ պիտի դար։ Եվ 8-րդ համարի մեջ գսե, հաբա եթե գինը չուզե ետ քալ, հետս քալ, Աբրահամ գսե, եթե այնքան քացիր և գինը, որ զադեցիր, որ պերես չընդունի, այլևս թուն, այս ուղտեն, որ հետդ գնեմ, անգե թուրս ես կսե, գրնաս ազադը լալ, պամ մնելիք չունիս, որդե թուն ընելիքը տրիր։ Բայց Աբրահամ այս պաները գսե, կիչվեր չպի դեսնենք, առանց գասկածի, եթե գարտակ պատմությունը, որ գուզեմ, որ գարտակ, 24-րդ գլուխը, մի տեսնեք անդեղը Աբրահամ բաներ գսե, որ չլալիք բաներ են, և այս ծառային միտղրգե հերու դեմը, որ մեգումը չի ճանչնար, ամեն մարդ փոխված, եթե գիդերն է ալ մեգումը, այլևս հոն չեն, և պամը պիտի ունե, որ հավանապար շատ անգարելի է, բայց այս ծառան Աբրահամի հնազանդը լալով գերթա
որտեղ Աբրահամ Աստուծո կվստահի։ Սահմանները հստակ էին Աբրահամի համար, Աստուծո կամքին համաձայն։ Ոչ մեկ փոխսիչում գնարնել, no compromise։ Մենք սիրերներ չենք գնար ձրել Աստուծո կամքը մեզ, մենք մեր վիճակներուն հարմարցնելու համար։ Ընդհակառակը մեր ընտրությունները պետք է փոխենք, որպեսզի Աստուծո կամքին մենք հարմարինք։ Մենք Աստուծո կամքը պետք է պահենք, եւ անկամը որ մենք որոշենք Աստուծո կամքը պահել, միս փոլոր բազլի գդորները իրենք իրենց դեղերը գինան եւ հարցերը կշտկվին։ Ինչալլահ արդյունքը Աբրահամը պատրաստ էր, որ փոխսիչում պիտի չներ։ He would not compromise Աստուծո կամքին հետ։ Ուրեմն առաջին, հետևիր այն բանին, որ Աստված քեզի արդեն հայտնած է։ Երկրորդ, վստահիր Աստուծո, որ ինքը քեզի պիտի առաջնորդե։ Նայեցեք 7-րդ համարի մեջ, այսպես կսե Աբրահամը, կսե քու արչևետ հրեշտակը պիտի ղրգե, որպեսզի իմ զավակիս համար գին մտնես։ Ինչ հետաքրքրական, ինչ մեծ վստահություն, առանց կասկածի, փամը գսե, որ չլալիկ փամն է, բայց առանց կասկածի գսե, հակառակ որ շատ անորոշություններ կար իր առջևը, Աբրահամ ընդրեց կամ որոշեց Աստուծո վստահել։ Ասիգա իր հավատքի հրճագումներ, հրճագեց իր հավատքը, որ իր ներսն էր, հիմա դուրս գել է, խոսքով գրճագեսելը, որ ես ասոր կհավատամ։ Շատ անգամ մենք երբ որ գսենք կհավատամ ասոր, մեր մեջը կբահենք անիկա, քայլը չեն գարներ, ադիկա հավատքը լալե դուրս գել է։ Երբ որ գհրճագես և քայլ գարնես, այն ադեն է, որ հավատքը իրական կդառնա։ Եվ Աբրահամ իր փորձառութենեն էր, որ գխոսեր, որովհետև գիշեք Աբրահամի պատմությունը, ուր քաղաքեն Աստված իրենը սավ, ելիր, եւ ես քեզի խոստացյալ երկիրը պիտի առաջնորդեմ։ Աբրահամ ոչ գիտեր խոստացյալ երկիրը ուր է, ոչ ալ գիտեր, թե ճամփան ինչպես պիտի հոն հասներ, բայց Աստուծո վստահեցավ, եւ Աստուծո վստահելուն համար Աստված իրեն հասցուց այն երկիրը։ Եթե գուզես, որ Աստված քեզի առաջնորդե, որ պիտի առաջնորդե, քու հավատքը հստակ է, հրճագ է իրեն վստահելով։ Արագած 3:5-6 կսե, քու բոլոր սրտովդ Տերոջ ապավինե և քու իմաստությանդ մի վստահիր, քու բոլոր ճամփաներուդ մեջ զանիգա ջանցիր ու անիգա քու շավիղներդ պիտի ուղե։ Աստված երբեք չփորձեր մեզի հանելուկներու դակ ցկել։ Աստուծո չուզելը չէ, որ մեզի առաջնորդե, մեզի գշվարեցնե։ Միշտ մեր չգամենալն է, որ իրեն վստահինք, հոն է, որ հարցումներ գծակին մեր կյանքի մեջ։ Կսիրենք ինչ պիտի լա, եթե հարցումներ հարցնել։ Ինչ պիտի լա, եթե գինը չգտնեմ գնարսել ծարան։ Ինչ պիտի լա, եթե գինը գտնեմ եւ չուզե հետս գալ։ Եվ միշտ մենք մեզի ծուրը կփանանք փոխսիչման, որպեսի մեջտեղ դեմը գտնենք, որ մեր ուզածը ծևոմը կալեցնենք կամ ընենք։ Ադորթի մած հավատքի խոսքերը գսե, Աստված պիտի գտնե ինձի համար այդ գինը, եւ Աստված պիտի առաջնորդե ինձի այդ կնգան, այդ գինը ինձի պիտի հետևի, եւ պիտի քա, եւ պիտի ամուսնանա Իսահակի հետ, որովհետեւ Աստված պիտի հայթայթե։ Ասիկա մեծ հավատք է սրաներ, վստահություն է Աստուծո վրա։ Քանիներս այսօր այս ձևով գնանք Աստուծո հետ խոսիլ։ Ինչ որ Աստված հայտնած է, անոր վրա հարցումներ մի հարցներ, մի հարցակներ։ Ինչ բան որ Աստված դագավին չէ հայտնած, վստահ է անոր, որովհետև Աստված չի դագը պիտի լինի։
Վստահիլը կարևոր է, որովհետև առանց վստահելու չես կարնար հանձնվիլ կամ ենթարկվիլ այն բանին, որ ուզես անոր հետ շարժիլ, այն անձին կարնանգսել. Չես կարնար հանձնվիլ կամ ենթարկվիլ անձումը, որ դու չես վստահիր. Փողոցը մարդ մտող կա, ցեզիս է, նայեցեք ցեզի ասինչ բան բիլնեմ. Դաս անգամ կմտածեք, որ իրեն մի դեդավիկ կամ ոչ, որտև չեք գիտեր ով է, չեք վստահիր, բայց մենք գիտենք մեր Աստված ով է, և գրնանք վստահիլ իրեն, անոր համար գրնանք ենթարկվիլ իրեն. Այս էր, որ Աբրահամը հրավ, որոշեց, որ ինքը պիտի վստահի Աստուծո նախախնամությանը, որ Աստված իր որդուն համար գինը պիտի հայթայթեր. Հակառակ որ շատ դժվար բան էր ասիգա ըլլալը. Իր վստահությունը հիմնված էր Աստուծո հայտնած խոսքերուն վրա. Աստված սաձ էր են, որ պիտի չամուսնանաս դեղացի գիները, կուզավակը պիտի չամուսնանա դեղացի գիներուն հետ և ետ պիտի չթարնա։ Այս երկու բաները իրեն ծևոմը հավատալ գուտա, վստահել գուտա, որ եթե Աստված չուզեր, որ զավակս աստեղի գիներուն հետ ամուսնանա, և ետ ալ չի գնար երթալ, ինձի թրավ Աստված դժվար կացության մեջ, բայց եթե Աստված ինձ այս կացության մեջ թրավ, նաև գիտեմ, որ այս կացության պատասխանն ալ ինքը պիտի գտնե ինձ համար, որովհետև ես անգարելի է, որ այսօր դագեն ելեմ. Այս է սիրելներ հավատքը, վստահիլը Աստուծո։ Մեկ խոսքով, Աբրահամ գնար ասել Աստուծո, եթե այս է քո ուզածը, հադե Աստված ինձ հայթայթե ինչ որ գսես։ Ես ևտում գսենք Աստուծո այնպես, մի վախնակ, Աստված պիտի չներվի մեզ մեկ։ Ասիկա գտություն է ճշմարիտ հավատք և վստահություն Աստուծո վրա։ Վստահությունն է, որ պիտի Աստուծո մղե, որ հայթայթե մեզի ինչ որ խոստացած է, Աստված կհարկե անոնք, որ իրեն կվստահին։ Ինչ էին չանսը, արիտ ասենք կարելիությունը, որ այս ծարան 800 մղոն պիտի ճամփորդեր, հարմար գնգամը պիտի հանդիպեր, այդ գինը պիտի համոզվեր, որ իր հետը կա, ադի չեր պավեր, գնգան ծնողն էլ պիտի համոզվեր, որ ծքեն իրեն, որ այս անծանոթ մարդուն հետ հիերթա, և ամուսնանար մեկում հետ, որ երբեք չեր հանդիպած անոր։ Ինձ ասեք, ինչ է կարելիություն ասոր։ Գրեթե զերո։ Մարդկային հասկացողությամբ, մարդկային ծրագիրներով, մարդկային ստրատեգիաներով, ռազմագիտությամբ, այս ասոր պատասխանը զերո է։ Բայց ճիշտ այս է գետը։ Մարդկային ելբով անկարելի է, Աբրահամ շատ լավ գիտեր ադիգա, բայց 7-րդ համարի մեջ, որ գսե ռեշտակ պիտի գրգե, գսե Աբրահամ, բայց գիտեմ, որ Աստված կարող է։ Ես Աստուծո կվստահիմ։ Մի վստահիր քո ծրագիրներուդ, մի վստահիր քո իմաստուն ռազմագիտությանդ, որ կպատրաստես ամեն անգամ, որ բանը պիտի ունես։ Քո իմաստությունդ, քո հմտությունդ քեզի չեն գնար հասնել, ուր Աստված կգնա հասնել։ Այդօր համար գսե քո բոլոր սրդովդ Տերոջ ապավինե և քո իմաստությանդ մի վստահիր, քո բոլոր ճամփաներուդ մեջ զանիգա հաջեցուր։ Այս խոսքերը ճանցիր։ Այս խոսքերը գիտեք ով գսե, աշխարի ամենաիմաստուն անձը, Սողոմոն թագավոր։ Եթե աշխարի ամենաիմաստուն անձը կտեսնե, թե ինքը իրեն բանը չի գնանել Աստուծո պետք է դիմե, որքան մենք պետք ունենք Աստուծո երթալու, հանձնվիր իրեն, և պիտի տեսնես, թե Աստված քերպնականորեն իր նախախնամապար կարգացություններով քու ծրագիրներդ ինքը պիտի հաջողցնե։ Շիտակ ժամանակին և շիտակ ձևով։ Եվ վերջին, աղոթե, որ Աստված քեզի ծծուն է այն բաները, որ չես տեսներ, չես գիտեր։ Հակոբ ու մեկին կսե, իսկ եթե իմաստություն կբաքսի ձեզ մեկուն,
թող խնդրի աստուծ մեզ, որ բոլորով ինգ ուդա արադաբես առանց կշտամփելու եւ պիտի դրվի անոր։ Երբ պատմությունը կգարտանք կտեսնենք, թե այս ձարան քնած ճամփա ելավ աս անգարելի կործը գադարելու, բայց մեկ կարևոր բան մնա։ Սա ճամփու մեջ դեղեցավ եւ աղոթեց աստուծով, ով դերսավ չեմ կերաս ինչպես մտա, բայց տուն ինձ պիտի ծծնես։ Տուն ինձ պիտի ծծնես, որովհետեւ իմ դերս ինձ Աբրահամ շատ դժվար կործ մհանցեց։ Եվ ձունգի եկավ եւ աղոթեց։ Եվ երբ որ այս բոլոր բաները գադարվեցան, շատ հստակ էր այս ծառայն համար, թե ով գարկատրեց այս բոլորը։ Եվ գսե 26-րդ համարի մեջ, ձունգի եկավ եւ գսե աստուծո բաշտեց եւ փարապանեց։ Իր նախախնամության համար, իր հավատարմության համար եւ վկայեց ամենում, որ դերն էր, որ իրեն հոն առաջնորդեց։ Եթե մենք վստահենք աստուծո, զինքը փնտրենք, ինքը մեզի պիտի հաջողություն տա մեր ճամփաներու մեջ։ Եթե մենք աստուծո մեջ առաջնորդվենք, չի գտնար ոչ մեկ բան զուգատիպության պլա։ Աստված է, որ մեր ճամփան գուղե գարաչնորդե։ Ամեն բան կգադարվի աստուծո նախախնամությամբ։ Ծառան աղոթեց եւ աստված իրեն ծծուց։ Թունալ աղոթե եւ աստված քեզի ալբիլի ծծնե։ Եթե վստահ չես, նորեն հարցուր։ Նորեն քեզի բիլի ծծնե։ Նորեն բիդինե, ինչ որ պետք է, որպեսի թուն հասկնաս իր կյանքը։ Աստուծո փապակն է, որ մենք իր կամքը գիտնանք եւ իր ճամփաներու մեջ քալենք։ Աստված երբեք չուզեր, որ մենք խավարի մեջ քալենք, առանց գիտնալու, թե ուր գերթանք կամ ինչ գնենք։ Աստված միշտ ինքսինքը գհայտնաբերե։ Ինքսինքը գհայտնե։ Եվ Աբրահամ ինչպես որ ինքսինքը հայտնեց, Մովսեսիալ հայտնեց եւ շատ մի ուրիշներու, որ սուպիկի մեջ կգարտանք, եւ այսօր պատրաստ աստված նույնը քեզին էլ։ Մի փորձեր թուն քեզի քու ճամփաները տկծել քու իմաստությամբ։ Սողոմոն դեսավ, որ աստուծո պետք ունի, եւ ասավ քու իմաստությանդ մի վստահիր, քու բոլոր ճամփաներուդ մեջ զանիգա ջանցիր ու անիգա շաբիրներդ պիտի ուղե։ Մի անդեսեր Սողոմոնի այս իմաստության խոսքերը։ Աստված քեր իշխան է եւ աստված գիշխե ամեն բարականերու վրա, մեր կյանքի մեջ եւ մեր կյանքերուն շուրջ։ Ուրեմն, եթե գուզես աստուծո առաջնորդությունը, նախ հետևիր կամ ըրե այն բանը, որ աստված քեզի արդեն հայտնած է։ Երկրորդ, վստահիր աստուծո, որ առաջնորդ է քեզ։ Եվ երրորդ, աղոթե, որ ինքը քեզի ծուցնե կուրջուրդ, դեր օրդնե։